Եթերում դիտակետ հաղորդաշարի հերթական թողարկումն է, ստուդիայում հաղորդաշարի հեղինակ Արավանյանն է։ Ինն օր առաջ Արցախում տեղի ունեցան համապետական ընտրություններ։ Այդ ընտրությունների արդյունքն այսօր առարկայացած կարելի է տեսնել նոր ձևավորված խորհրդարանի տեսքով, որը նախորդի նման ունենալու է 5 խմբակցություն։ Այդ խմբակցություններից 3-ը ներկայացված են եղել նաև գործող խորհրդարանում։ Ընտրություններում երկրորդ և երրորդ տեղ զբաղեցրած կուսակցությունները երկար կենսագրություն չունեն և նրանք առաջին իսկ ընտրական գործընթացի մասնակցելով մուտք են գործել խորհրդարան։ Գործող խորհրդարանի փաստացի միակ ընդդիմադիր ուժը ազգային վերածուն կուսակցությունը չկարողացավ հաղթահարել 5% շեմը և ներկայացված չի լինելու նոր խորհրդարանում։ Ուշագրավ է նաև այն հանգամանքը, որ 2015 թվականի խորհրդարան մտած շարժում 88-ի 3 պատգամավորներն էլ կարող են լինել նոր խորհրդարանում, սակայն ներկայացնելով 3 տարբեր խմբակցություններ։ Այն, որ համապետական ընտրությունները բարդ են լինելու նախորդների համեմատ, հայտնի էր ի սկզբանե։ Նախ առաջին անգամ հանրապետության նախագահի և խորհրդարանի ընտրություններն անցկացվեցին միաժամանակ։ Ընտրական գործընթացն աչքի ընկավ մասնակիցների բացառիկ թվով, որն անկասկած կապված էր Հայաստանում 2018 թվականին տեղ ունեցած իրադարձությունների զարգացումների հետ։ Սակայն ոչ ոք չէր կարող կանխագուշակել, որ ընտրությունների անցկացման իրական և սպասելի բարդություններին գումարվելու է ևս մեկը՝ կորոնավիրուսի համաշխարհային համավարակը, որը էապես խանգարեց ինչպես լիարժեք քարոշության անցկացմանը, այնպես էլ միջազգային դիտորդական առաքելությունների Արցախ ժամանմանը։ Ընտրական գործընթացի ևս մեկ առանձնահատկությունը, որը նույնպես աննախադեպ է Արցախի համար, կապված է նախագահական ընտրությունների երկրորդ փուլի անցկացման հետ, որի նպատակահարմարության վերաբերյալ նույնպես առկա են տարբեր մոտեցումներ։ Գիտակետ հաղորդաշարի այս թողարկմանը կներկայացնենք այս օրերի ընթացքում տարբեր թեկնածուների և քաղաքական ուժերի կողմից հնչած հայտարարություններից և տարբեր լրատվամիջոցներին տրված հարցազրույցներից հատվածներ, որոնց համադրումը կարող է ցույց տալ ընտրությունների վերաբերյալ ընդհանուր պատկերը։ Բնականաբար այն ամբողջական չի կարող համարվել, քանի որ իրատեսական չէ դա կատարել մեկ ծրագրի շրջանակներում։ Բնական է, որ Արցախի քաղաքական ուժերի համար կարևոր էր լսել այն գնահատականը, որը հնչեցրեց Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը Facebook-յան ասուլիսի ժամանակ։ Ես կարծում եմ, որ Արցախում տեղի ունեցած ընտրությունները արտահայտում են ուժերի այն հարաբերակցությունը, որ այսօր կա Արցախի Հանրապետությունը։ Հիմա ընտրությունների որակի հետ կապված ոչ մեկ չի ասում, որ ընտրախախտում չի եղել։ Հարցն այն է, թե այդ ընտրախախտումները ինչքանով են ազդել ընտրությունների արդյունքների վրա։ Եկեք նայենք թվաբանության։ Եթե խոսքը կեղծիքների մասին է, ուրեմն նախագահի թեկնածուներից մեկին, Արայիկ Հարությունյանին, առաջին փուլում ընտրությունները ավարտելու համար, այսինքն առաջին փուլում հաղթանակ արձանագրելու համար չի հերիքել 600 ձայն։ Մի քանի 100 ձայն, ես հիմա կարող թվերը փոխված լինեմ, մի քանի 100 ձայն, եթե ընտրությունները կեղծվում են հարգելիներս, որևէ կեղծող մեքենա 600 ձայնի առաջ կկանգնի, երկրորդը ընտրությունների, երկրորդ խորհրդանական ընտրությունների, երկրորդ և երրորդ տեղերը գրավել են ընդդիմադիր ուժերը խորհրդանական բլոկում։ Ասենք Հայաստանի Հանրապետությունում իրոք ընդդիմադիր քաղաքական ուժեր։ Հայաստանի Հանրապետությունում, ասենք ընտրությունների կեղծման այն ժամանակաշրջանում դուք երբեք այսպիսի բան չեք տեսնի։ Դե կեղծում ենք, ինչ են կեղծում։ Ինչ են կեղծում այնպես, որ ընդդիմությունը ընդ որում, ասեմ ձեզ, բավական կոշտ ընդդիմությունը գրավի երկրորդ և երրորդ տեղերը։ Այնպես կեղծեին, որ իշխանությանը լոյալ ուժերը գրավեին երկրորդ առնվազն տեղը և սրանով շատ հարցեր կլուծվեր։ Հաջորդը թեկնածուների աննախադեպ թիվը և նախագահական ընտրություններում և խորհրդարանական ընտրություններում։ Ես չեմ ասում, որ
այս ընտրությունները եղել են կատարյալ, ոչ, ընտրությունները չեն եղել կատարյալ, եւ ես կարծում եմ, որ այո, մենք պետք է շարունակենք աջակցել Արցախին ժողովրդավարության հետագա զարգացման գործում եւ մենք դա անպայման կանենք։ Նույնպես բնական է, որ այդ գնահատականները միանշանակ չընդունվեցին դրական գործընթացի մասնակիցների կողմից։ Այժմ փորձենք ընտրությունների գնահատականների որոշակի պատկեր ներկայացնել, պահպանելով դրանց հնչելու ժամանակագրությունը։ Ապրիլի 2-ին հայտարարությամբ է հանդես եկել նախագահական մրցավազքում երրորդ տեղը զբաղեցրած տեխնացու Վիտալի Բալասանյանը, ով նաև գլխավորում էր արդարություն կուսակցության ընտրացուցակը, դրանում մասնավորապես ասված էր. Արցախի իշխանություններն ընդառաջ չգնալով մեր կոչերին եւ անտեսելով կորոնավիրուսի տարածման հնարավոր վտանգների մասին, մեր զգուշացումները չհետաձգեցին ընտրությունները։ Այս հարցում թերևս կա նաեւ կողմնակի շահագրգռվածություն։ Եթե հանկարծ հետագայում պարզվի, որ խնդիրներ են եղել եւ դրանց վրա քաղաքական նպատակահարմարությունից ելնելով ուշադրություն չի դարձվել, ապա բոլոր մեղավորները պետք է իրավական եւ քաղաքական պատասխանատվություն կրեն։ Թե որքանով համաճարակի հնարավոր տարածման ֆոնն ազդեց ընտրությունների որակի եւ ընտրողի վարքագծի վրա, արդեն էական չէ։ Էականն այն է, որ քաղաքական հաշվարկն ավելի կարևորվեց, թե Երևանի, թե Ստեփանակերտի պաշտոնական կաբինետներում։ Սա արժե արձանագրել պատմության համար։ Ես հուսով եմ, որ ընտրական գործընթացը չի վնասել մեր քաղաքացիների առողջությանը։ Հիմա էլ կոչ եմ անում իշխանություններին ձեռնարկել անհրաժեշտ բոլոր քայլերը ժողովրդի առողջապահական անվտանգության ապահովման համար։ Ինչ վերաբերում է ընտրությունների արդյունքներին, ապա ես որպես նախագահի թեկնածու եւ արդարություն կուսակցությունը շնորհակալություն ենք հայտնում այն բոլոր մարդկանց, ովքեր չտրվեցին փողի գայթակղությանը, անտեսեցին վարչական ռեսուրսի կիրառումը, ինչպես նաեւ չընկան արկածախնդրության եւ դրսից հրահրող կասկածելի գործընթացների հորձանոտի մեջ, քվեարկելով հանուն անվտանգության եւ արդարության ապահովման։ Ես կարևորում եմ ինձ եւ արդարություն կուսակցությանը տված ամեն մի քվեի ուժն ու արժեքը։ Մեր ստացած հազարավոր ձայները պարտավորեցնող են։ Մենք ընտրությունների մասնակցում ենք, հաղթանակը չի վաճառվում կարգախոսով։ Ես եւ իմ թիմը, սիրելի արցախցիներ, հավաստիացնում ենք ձեզ, որ ձեր տված քվեին մենք տեր ենք կանգնելու, եւ որպես խորհրդարանական խմբակցություն, եւ որպես քաղաքական դաշտում իզգալի տեղն ունեցող քաղաքական ուժ։ Ասված է Վիտալի Բալասանյանի տարածած հայտարարության մեջ։ Ապրիլի 3-ին ազգային վերածնունդ կուսակցության տարածած հայտարարության մեջ մասնավորապես նշվել է, որ 2020 թվականի համապետական ընտրություններն ընթացել են ընտրողների ազատ կամ արտահայտման համընդհանուր խախտմամբ։ Կուսակցության եւ դիտորդական առաքելությունների դիտարկումները ցույց են տալիս, որ ընտրողների կամքի վրա եղել է ընտրական օրենսդրության վարկելված գործունեություն։ Այս ամենը էական ազդեցություն է ունեցել ընտրությունների արդյունքի վրա, հետևաբար ձևավորվող իշխանությունը չենք կարող լեգիտիմ համարել։ Նույն օրը Ազատություն ռադիոկայանին տված հարցազրույցում կուսակցության ղեկավար Հայկ Խանոմյանը վերահաստատեց հայտարարության հիմնական թեզը։ Նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել մեզ քվեարկած ընտրողներին, սա նույնպես մարտահրավեր է մեզ համար։ Գիտեք, հողի դերակատարության մասին մենք խոսել ենք նաև քվեարկությունից առաջ, ակնհայտորեն տեսնում ենք, որ փողը ավերածություններ է գործում քաղաքական դաշտում, մասնավորապես հսկայական գումարներ տիրապետող կուսակցությունները եւ թիմերը աջ ու ձախ շտաբների միջոցով, այսպես ասած, օրինականացված ընտրակաշարքի միջոցով ձայներ էին դնում եւ բնականաբար դա մեծ ազդեցություն ունեցավ։ Մեր հույսը հասարակության ուժեղ լինելու վրա էր, բայց փորձը ցույց տվեց, որ դեռ շատ պետք է աշխատենք հասարակություն ուժեղացնելու համար։ Հետևաբար ընդունում ենք իրավիճակը, այնպիսին կա եւ ելնում ենք այդ իրավիճակից, իհարկե արդյունքները մեզ համար անընդունելի են եւ իշխանության լեգիտիմությունը նույնպես կասկածի տակ է այս պարագայում։ Ապրիլի 5-ին հայտարարությամբ է հանդես եկել նախագահական մրցավազքում երկրորդ տեղը զբաղեցրած տեխնացու Մասիս Մայելյանը, որով նա փաստորեն հաստատեց շրջանառվող խոսակցություններն այն մասին, որ ապրիլի 14-ին ընտրությունների երկրորդ փուլը մրցակցային չի լինելու։ Հայտարարությունում մասնավորապես ասված էր. Մարտի 31-ին կայացած համապետական ընտրությունները շատ հեռու էին նոր պայմաններում Արցախյան հանրության ակնկալած ընտրական զարգացումներից։ Պարզապես իգիտություն եմ ընդունում քվեարկությունից հետո Արցախի Հանրապետության կենտրոնական ընտրական հանձնաժողովի հրապարակած տեղեկատվությունը եւ հայաստանյան դիտորդական առաքելության գնահատականները։
Մեր քաղաքացիներին կոչ եմ անում նոր կորոնավիրուսի համավարակի գնալով ահագնացող վտանգի պայմաններում չմասնակցել երկրորդ փուլի քվեարկությանը։ Սա հապճեպ քաղաքական որոշում չէ, այլ բխում է մինչ այդ հստակեցված իմ դիրքորոշումից և կատարված քայլերից, որոնք միտված էին մեր քաղաքացիների առողջության պահպանմանը և ազգային անվտանգությանը սպառնացող վտանգների կանխմանը։ Մեր քաղաքացիներին կոչ եմ անում նոր կորոնավիրուսի համավարակի գնալով ահագնացող վտանգի պայմաններում չմասնակցել երկրորդ փուլի քվեարկությանը։ Սա հապճեպ քաղաքական որոշում չէ, այլ բխում է մինչ այդ հստակեցված իմ դիրքորոշումից և կատարված քայլերից, որոնք միտված էին մեր քաղաքացիների առողջության պահպանմանը և ազգային անվտանգությանը սպառնացող վտանգների կանխմանը։ Ասված էր Մասիս Մայելյանի տարածած հայտարարությունում։ Ապրիլի 6-ին Հայաստանի Հանրային Հեռուստատեսությանը տված հարցազրույցում նախագահի թեկնածու Արայիկ Հարությունյանը ներկայացրել է ընտրությունների գնահատականի իր տեսլականը։ Ես կհամարեմ, որ ընտրությունները իհարկե իդեալական չէին, բայց ստեղծված էին բոլոր հնարավորությունները, մրցակցային պայքարեր թեկնածուների քաղաքական ուժերի առումով։ Ժողովրդը հնարավորություն ունեցավ մասնակցելու, ժողովրդի կամարտահայտությունը երևաց արդյունքներով։ Իհարկե կան որոշ դեպքեր, երբ մարդիկ փորձում են կասկածի տակ դնել, ասում են քաղաքացիներից ոմանք նկարել են քվեաթերթիկը, և նախորդ եթե չպետք է նկարեին կամ եթե դա արգելու մեջ, չնայած այդպիսի արգելանք չկա, խոչընդոտ չկա, դա դարձնել կասկածանքի թեմա ու համարել, որ դա սխալ է, ես իհարկե դա համարում եմ ընդամենը պատրվակ արդարացնելու իրենց ձախողումները այդ քաղաքական ուժերի, կամ եթե մարդիկ նկարել են որևէ մեկին ցույց տալու համար, իբր թե ինչ որ շահադիտական առումով, ես այդ չեմ կիսում դա, եւ կարող են հետևել եւ առաջիկայում, երբ որ նման դեպք արձանագրեն, ոչ միայն քրեական պատասխանատվության ենթարկեն այդ նկարող, այդ ցույց տվողին, այլ նաև նրանց, ովքեր ինչ-որ պայմանավորվածություններ են ունեցել, կամ տեղերում ինչ-որ, չգիտեմ, այլ ինչ-որ փոքր-մոքր դժգոհություններ կա, բայց բոլորը ունեցել են և վստահված անձի հնարավորություն, և շատ քաղաքական ուժեր, քաղաքական գործիչներ, բոլորի վստահված անձի ներկա էին, բոլորը տեսել են և կասկածի տակ դնել, իմ նորից եմ կտրում, ամենը պատրվակ է արդարանալու։ Ես համարում եմ, որ ժողովրդավարական մրցակցային ընտրություններ են եղել։ Իհարկե կան շատ այլ դժգոհություններ, բայց ժամանակի մեկը մի տարի շուտ է սկսել, մեկը մի տարու կես է սկսել, կամ ժամանակին ինձ մեղադրում են ինչ-որ բարեգործությունների համար, գիտեք, պետք է արդար լինենք։ Այդ քաղաքակիրթ մրցակցային պայքարում պետք է նաև ազնիվ լինենք և բարձրաձայնելու։ Իհարկե մի քանի հարյուր դժգոհողներով դեռ չի նշանակում, որ հանրությունը կիսում է, և մեր արդյունք, մեր հանդիպումների բազմաշատ լինելն էլ դրա վառապացույցն է եղել։ Հազարավոր մարդիկ շրջկենտրոններում, չգիտեմ, հազարավոր մարդիկ Ստեփանակերտում այդ հանդիպումների ժամանակ, և այդ հանդիպումներն էլ դրա վառապացույցն են, որ եթե փորձում են մեղադրել մեզ հետ հավաքած, մեր վստահության քվեի հետ կապված, ապա թող հետևի մեր ամբողջ քարոզարշավը և կհասկանա, որ ինչքան ճիշտ է արտացոլված պատկերը ընտրությունների այդ նախընտրական փուլում իրականացված քարոզչության։ Ապրիլի 7-ին հայտարարությամբ հանդես եկավ խորհրդարանական ընտրություններում երկրորդ տեղը զբաղեցրած քաղաքական ուժի միասնական հայրենիք կուսակցության առաջնորդ Սամվել Բաբայանը, որում ասված էր. Արցախի Հանրապետությունում տեղի ունեցած համապետական ընտրություններից անցել է մեկ շաբաթ։ Այս ընթացքում իմ և իմ քաղաքական թիմի լռությունը կապված էր ոչ թե կուլիսային բանակցությունների կամ ստվերային պայմանավորվածությունների, այլ ընտրական արդյունքի վերլուծության հետ։ Արցախի Հանրապետության կենտրոնական ընտրական հանձնաժողովի հրապարակած ընտրությունների քվեարկության տվյալների համաձայն միասնական հայրենիք կուսակցությունը ազգային ժողովում ներկայացված է լինելու 9 պատգամավորական մանդատով։ Նախ եւ առաջ անհատապես շնորհակալություն եմ հայտնում յուրաքանչյուրիդ ինձ եւ իմ քաղաքական թիմին վստահելու աննախադեպ ճնշումների պայմաններում սուղ ռեսուրսներով արդյունքներ արձանագրելու համար։ Ես եւ իմ քաղաքական թիմը պատասխանատվություն ենք կրում վստահված եւ չվստահված յուրաքանչյուր քվեի համար եւ հավաստիացնում, որ անելու ենք հնարավորը իրագործելու մեր կողմից առաջարկված բարեփոխումների ծրագիրը։ Այն, որ ընտրությունները անց են կացվել մրցակցային անհավասար պայմաններում ակնհայտ ընտրախախտումներով, փաստում են քվեարկության արդյունքների արձանագրությունները։ Իրավական այդ փաստաթղթերում արձանագրված ընտրական հանցագործությունների մասին վկայող ստվարմի թղթապանակ մեր կողմից ներկայացվել է կենտրոնական ընտրական հանձնաժողով։
Այսինքն արկայն բոլոր հիմքերն ու հիմնավորումները անվավեր ճանաչելու կամ դատական կարգով վիճարկելու ընտրությունների արդյունքները։ Սակայն գիտակցելով պահի վտանգավորությունը, բարձր ինտենսիվության համաճարակը, Արցախի պետականության կարճաժամկետ ու երկարաժամկետ մարտահրավերները եւ խուսափելով արհեստական ցնցումներից, մենք հանդուրժում ենք համապետական ընտրությունների արդյունքները։ Այսպիսով որոշման համար հիմք է հանդիսացել նաեւ այն, որ ընտրական գործընթացի խախտումները ոչ թե անհատական մոտեցման արդյունք են, այլ օրենսդրական լրջագույն բացերի հետևանք։ Այս իմաստով մենք վերահաստատում ենք սահմանադրական, հետևապես օրենսդրական բարեփոխումների անխուսափելիությունը։ Ասված է միասնական հայերենի կուսակցության ղեկավար Սամվել Բաբայանի հայտարարության մեջ։ Դիտագետ հաղորդաշարի հերթական թողարկում մոտեցավ ավարտին։ Հուսանք, որ առաջիկա օրերը կանցնեն ինչպես կորոնավիրուսին հաջողությամբ դիմակայելն արտացոլող վերընթաց վիճակագրությամբ, այնպես էլ քաղաքական գործընթացների ազգանպաստ զարգացումների ուղղությամբ։ Հաղորդման հնչյունային ռեժիսոր Լյուդմիլա Ազատյան, մոնտաժը Կարինե Հարապետյանի։ Կհանդիպենք հաջորդ հինգշաբթի։